Ողջույն եթերում հաջողության բանաձևն է։ Հավասար կրթության կարևոր բաղադրիչներից մեկը հատուկ կարիքներ ունեցող երեխաների ներգրավվածությունն է հասարակական տարբեր նախաձեռնություններում։ Մանկավարժական համալսարանը լինելով հանրապետությունում միակը, որը պատրաստում է ներառական կրթության մասնագետների, համագործակցելով քաղաքապետարանի և կենդանաբանական այգու հետ, մասնակցեց երազանքի երեկո միջոցառմանը։ Միջոցառման մասին առավել մանրամասն կխոսենք այս թողարկման ընթացքում։ Մնացեք մեզ հետ։ Երեզանքի երեկո կոչվող միջոցառումը առաջին անգամ անցկացվել է Ռոտերդամ քաղաքի կենդանաբանական այգում։ 1966 թվականից մինչ օրս ամենամյա այս միջոցառմանը մասնակցել է 35 երկիր 300 կենդանաբանական այգի։ Երեզանքի երեկոյի ընթացքում կենդանաբանական այգին փակվում է սովորական այցելուների համար, իսկ հատուկ կարիք ունեցող երեխաների առջև դռները բացվում են որպես հատուկ կարևորության հյուրերի։ Հայաստանում այս միջոցառումը անցկացվում է արդեն 3-րդ անգամ։ Մանկավարժական համալսարանը, համագործակցելով Երևանի քաղաքապետարանի և կենդանաբանական այգու հետ, առաջին անգամ մասնակցեց այս միջոցառմանը։ ՈՒՀ-ի հատուկ և ներառական կրթության ֆակուլտետի 50 ուսանող, որպես կամավոր հնարավորություն ստացավ գործնականում օգտագործել իր մասնագիտական կարողությունները և հմտությունները։ Հատուկ կարիքներ ունեցող երեխաները և նրանց ընտանիքները կամավոր ուսանողների հետ միասին մասնակցեցին կազմակերպված կենդանի համերգի և թատերական ներկայացումների, կենդանիների ցուցադրական կերակրումների, ինտերակտիվ զարգացնող խաղերի։ Կենդանաբանական այգում անցկացված միջոցառման մասին կխոսենք Մանկավարժական համալսարանի հատուկ մանկավարժության և հոգեբանության ամբիոնի դոցենտ, մանկավարժական գիտությունների տեխնացու Սվետլանա Մուրադյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մանկավարժական գիտությունների տեխնացու Սվետլանա Մուրադյանը Մանկավարժական համալսարանի հատուկ մանկավարժության և հոգեբանության ամբիոնի դոցենտ է։ 2018 թվականից նաև հատուկ և ներառական կրթության ֆակուլտետի դեկանի գիտության և միջազգային համագործակցության հարցերով տեղակալը։ 2017 թվականից առողջապահության և կենսաբանական գիտությունների հետազոտությունների ասոցիացիայի փոխնախագահն է։ Մասնագիտական դասընթացների շրջանակներում վերապատրաստվել է Դուբայում, Բարսելոնում, Բոստոնում, Լոնդոնում, Մոսկվայում և աշխարհի այլ քաղաքներում։ Տիկին Մուրադյան, մի փոքր բացենք նաև հեռուստադիտողի համար, թե ինչ միջոցառում էր, որ անցկացվեց կենդանաբանական այգում։ Միջոցառումը կոչվում էր Երազանքի երեկո կենդանաբանական այգում, որը առաջին անգամ իրականացվել է 1996 թվականին Ռոտերդամում։ Այնուհետև այդ նախաձեռնությանը միացել է թվով 35 երկրի շուրջ 300 կենդանաբանական այգիներ։ Մեծ ուրախությամբ պետք է նշենք, որ Երևանի կենդանաբանական այգին նույնպես միացել է այդ նախաձեռնությանը արդեն 3-րդ տարին, և այդ առաջարկը եղավ նաև հատուկ և ներառական կրթության ֆակուլտետին։ Մենք մեծ ոգևորվածությամբ և հաճույքով միացանք այդ նախաձեռնությանը։ Իսկ որն է այդ միջոցառման նպատակը, այսինքն ովքեր են նաև մասնակցում այդ միջոցառմանը։ Այդ օրը, ամբողջ օրը կենդանաբանական այգին փակ է լինում սովորական այցելուների համար, և հյուրերի շարքում լինում են տարբեր քրոնիկ հիվանդություններ, հաշմանդամություն, ունեցող երեխաները, ինչպես նաև սոցիալապես անապահով ընտանիքների երեխաներն ու իրենց ընտանիքները։ Եվ ողջ օրը կենդանաբանական այգին իր միջոցառումների շարքով, հյուրասիրությունով, ցուցադրական ինչու՞ չէ նաև կերակրումներով կենդանիների, հա, երկ պար ուրախություններով, վիկտորինաներով հանդես է գալիս միայն ու միայն իր այցելուների, այս պարագայում այդ երեխաների և իրենց ընտանիքներին։
համար։ Իսկ մանկավարժական համալսարանի հատուկ և ներառական կրթության ֆակուլտետը ինչ գործառույթեր այդտեղ իրականացնում։ Մենք այս միջոցառմանը ընդգրկել էինք ավելի քան 50 ուսանողներ ֆակուլտետից, և ընտրություն ուսանողների կատարվել է հատկապես այն ուսանողների շրջանակում, ովքեր ունեին բավականին արդեն գործնական կարողություններ, ինչու չէ նաև աշխատանքային հմտություններ, զարգացման տարբեր խանգարումներ ունեցող երեխաների հետ աշխատանքի համատեքստում, և մեր ուսանողները իրականացրել են կամավորական գործունեություն, այսինքն այդ օրը կենդանաբանական այգու հենց մուտքից սկսած մեր աղջիկները և ինչու չէ նաև երիտասարդները, տղաները կցվել են ընտանիքներին, երեխաներին, և ամբողջ ընթացքում ուղեկցել են նրանց տարբեր միջոցառումների և այդ կազմակերպող աշխատանքներին։ Իսկ միջոցառումը ինչ փուլերով է կազմակերպվել։ Միջոցառման ընթացքում նախ ամենաառաջինը բոլոր այցելուները գրանցվել են, այնուհետև նրանց տրվել է քարտեզներ, որը տրվել է նաև մեր ուսանողներին, ովքեր այդ քարտեզներով ուղղորդվելով արդեն տեսել են, թե կենդանաբանական այգու որ հատվածում ինչ միջոցառում պետք է իրականացվի, քանի որ ժամով էր և այնտեղ կար տիկնիկային թատրոնի բեմականացում, ներկայացում, կար ձեռքի աշխատանքների մանր մոտորիկայի զարգացման որոշակի աշխատանքներ, նկարչաթերապիայից որոշակի տարեր, ինչու չէ նաև ծեփման աշխատանքներ, և այգու մյուս հատվածում իրականացվում էր վիկտորինաներ, խաղ մրցույթներ, իրականացվում էր երկբար, այսինքն մի փոքր ավելի ռելաքս ծրագիր էր նախատեսված նաև, հյուրասիրություն, և այս ամբողջ ընթացքը արդեն նախապես տեղեկանալով մեր ուսանողների հետ միասին փոքրիկները արդեն համապատասխան հատվածում իրենց տեղերն էին զբաղեցնում և մասնակիցը դառնում այդ աշխատանքներին։ Այնուհետև ամփոփման փուլում իհարկե նաև մեր ուսանողներին շնորվեցին նաև շնորհակալագրեր, որոնք կփաստեն իրենց կամավորական գործունեությունը այդ միջոցառման համատեքստում։ Նշեցիք, որ տարբեր միջոցառումներ են իրականացվել, այդ բարակայում ինչու հենց կենդանաբանական այգում։ Միջոցառումը ամեն տարի իրականացվում է և անվանումն էլ արդեն ինքը հուշում է, որ ինքը կոչվում է Երազանքի երեկո կենդանաբանական այգում։ Այսինքն այդ նախաձեռնությանը միացած բոլոր երկրները տարվա կտրվածքով որևէ օր իրականացնում են այդ նախաձեռնությունը, այն լիովին բարեգործական հիմունքներով է իրականացվում, և բնականաբար ես վստահ եմ, որ սա իհարկե առաջի տարին էր, որ մենք մասնակիցը դարձանք որպես ֆակուլտետ միջոցառմանը, բայց վերջին տարին չի, բնականաբար այն լինելու է շարունակական, և նույնիսկ տնօրինության հետ նաև մենք ունենք բավականին հետաքրքիր կազմակերպչական աշխատանքներ, որոնք հուսանք իրականություն կդառնան։ Տիկի Մուրադյան, ասացիք, որ ուսանողները պատահական սկզբունքով չեն ընտրվել, այս պարագայում ինչպես եք ընտրել այն ուսանողներին, որոնք պետք է մասնակցեին միջոցառմանը։ Այո, մենք ընտրել ենք բարձր կուրսի ուսանողներ, որոնց մեծ մասը արդեն, ինչպես գիտենք, պրակտիկ աշխատողներ են և իրականացնում են կամավորական գործունեություն, իրականացնում են տյուտորի աշխատանք, իրականացնում են տարբեր թեկուզ և նույնիսկ չաշխատեն, պրակտիկայի տիրույթում արդեն իսկ ունենում են բավականին փորձ ձեռք բերած, որը այդ օրը իրենց համար
կարող էր նաև օգնող ուժ լինել։ Եվ հետևաբար դա կարևորելով, իհարկե նաև ուսանողական խորհրդի հետ քննարկումների արդյունքում դուրս ենք բերել հենց այդ ուսանողների ամբողջ համակազմը, որը որ եղավ մեզ օգնող ուժ այնտեղ։ Եվ ասեմ ձեզ, դրանով չի սահմանափակվել աշխատանքները, մենք ունեցանք նաև սեմինար, որը նախորդեց այդ միջոցառմանը։ Սեմինարի կազմակերպիչները նորից այն անձինք էին, ովքեր պետք է ակտիվ իրականացնեին այդ գործընթացը կենդանաբանական այգում, իրենք եկան համալսարան և մեր այդ բոլոր ուսանողների հետ, ովքեր արդեն նախապես ցուցակագրվել էին, այդ բոլոր 50 ուսանողների հետ իրականացրեցին քննարկում, հարց ու պատասխան, տեսասահիկի վերլուծություն, ուսումնասիրություն, այսինքն նախապես տեղեկացան, իրազեկվեցին այն բոլոր ֆունկցիաներին և գործառույթներին, որոնք իրենք ենթադրվում էր, որ պետք է իրականացնեին կենդանաբանական այգում ողջ օրվա ընթացքում։ Մուրադյանիսկ ֆակուլտետի որ բաժնի ուսանողներն էին մասնակցում միջոցառմանը։ Միջոցառմանը ընդգրկվել էին բակալավր կրթական ծրագրի և մագիստրատուրա կրթական ծրագրի, սուրդո մանկավարժություն, օլիգոֆրենո մանկավարժություն, լոգոպեդիա, տիֆլո մանկավարժություն, էրգոթերապիա և այլ բաժինների ուսանողները։ Իսկ ուսանողների նման միջոցառումների մասնակցելը ինչ է տալիս, բացի նրանից, որ նրանք զբաղվում են կամավորությամբ։ Իրականում մեր ուսանողները, ես կարող եմ ասել, որ այդ օրը ունեցան ամենատարբեր և դրական, և ինչու չէ նաև բացասական հուզական ապրումները։ Ես կարծում եմ, դա այն կարևոր կետն էր, որը որպես հատուկ մանկավարժ, որպես հատուկ մասնագետ, հա, ով պետք է հետագայում նաև աշխատի այս համատեքստում, այս ոլորտում, պետք է կարողանա նաև զգալ, ինչպես կարող է հաղորդակցվել, ինչպես կարող է իրեն տեսնել բացի լսարանային, կաբինետային, հա, շփումից այդ երեխաների հետ, իրենց ընտանիքների հետ, այլև սոցիումում, հասարակության մեջ, ինչու չէ նաև զվարճանքի տարբեր հատվածներում, երեկույթների ժամանակ, այսինքն սա եւս իր ֆորմատով կարևոր նախաձեռնություն էր, որի համար միանշանակ շնորհակալ ենք կենդանաբանական այգու տնօրինությանը մեզ այս հնարավորությունը ընձեռելու համար։ Ինչու չէ նաև ուսանողները հնարավորություն ունեցան ևս մեկ անգամ համոզվելու, թե տարբեր իրավիճակներում, ինչու չէ նաև խնդրահարույց իրավիճակներում, ինչպես կարող են իրենք կողմնորոշվել, ինչպիսի միջոցներ կարող են կիրառել, և կարող եմ ասել, որ բավականին հետաքրքիր և հաջող ստացվեց իրենց մոտ։ Շնորհակալություն զրույցի համար։ Նմանապես։ Թե ինչպիսի կամավորական աշխատանք են կատարել մանկավարժական համալսարանի ուսանողները կենդանաբանական այգում կայացված միջոցառման ժամանակ, կիմանանք մանկավարժական համալսարանի լոգոպեդիայի բաժնի ուսանող Մատեն Մինասյանի հետ։ Ողջույն Մատեն, բարև ձեզ։ Մասնակցել ես միջոցառմանը, նաև կազմակերպչական խմբում ես եղել, խնդրում եմ մի փոքր պատմես տպավորություններիցդ։ Տպավորություններս աննկարագրելի էին կապված այդ օրվա հետ։ Շատ հետաքրքիր էր միջոցառումը, թե խորագիրը, թե ծրագրերը ընթացիկ, հանդիպումներն էլ շատ հետաքրքիր։ Կարծում եմ իմ ողջ ուսանողական տարիների
մեջ այսպիսի օր դեռևս չէի ունեցել, քանի որ հետաքրքիր էր շփումը երեխաների հետ այլ միջավայրում։ Մենք նմանատիպ երեխաների հետ շատ ենք շփվել դպրոցներում, տարբեր կրթական հաստատություններում, բայց շփվել, հաղորդակցվել, ինչ չէ նաև խաղալ նրանց հետ, այդպիսի միջավայրում իրոք հետաքրքիր էր։ Իսկ ինչ գործառույթներ ես ինքդ իրականացրել միջոցառման ընթացքում։ Հենց սկզբում տեղեկանալով միջոցառման պլանավորման մասին, համագործակցել եմ ֆակուլտետի պրոֆեսորադասախոսական կազմի հետ եւ նախապես կազմել ենք ուսանողների ցանկը, ովքեր որ պետք է այդ օրը կենդանաբանական այգում իրականացնեին կամավորական աշխատանք, այնուհետեւ այդ ուսանողների հետ կապվել ենք, նախնական տեղեկացրել ենք իրականացվող սեմինարի մասին, իսկ այդ օրը բոլորով միասին գնացել ենք կենդանաբանական այգի։ Իսկ քեշտ է մոտավորապես 50 ուսանող է, չէ՞, եղել այդ 50 ուսանողներիդ աշխատելը, բոլորին այդպես իրազեկելը, նաև այդ սեմինարների մասնակցելը։ Իրականում կան դժվար աշխատանքներ կապված ուսանողների հետ, քանի որ դժվար է կապը պահել բոլորի հետ, այնպես անել, որ բոլորը լինեն պոնկտուալ, չուշանալ ու տարբեր խնդիրներ չառաջացնեն կազմակերպչական, բայց կարծում եմ ուսանողներով միասին կարողացանք դուրս գալ այդ խնդրից։ Մի փոքր խնդրում եմ պատմել, թե միջոցառման ընթացքում ինչ է կարել եւ ինչպես է աշխատել երեխաների հետ։ Միջոցառման ամենասկզբում յուրաքանչյուր ուսանող կցվեց մեկական ընտանիքի, այնուհետև ամբողջ ընթացքում յուրաքանչյուր ուսանող եղավ այդ ընտանիքի հետ, մենք ուղեկցում էինք իրենց, ամենասկզբում ծանոթացանք, շփվեցինք, պատմեցինք մեր մասին, խաղացինք ու այդ ամբողջ օրը անցկացրեցինք միասին։ Իսկ օրվա վերջում արդեն, օրվա վերջում տխրությամբ հաջողություն մաղթեցինք իրար, նորից տեսնվելու ականկալիքով։ Միջոցառման ընթացքում ինչ-որ հետաքրքիր դեպքեր եղել են, որոնք արժանի են հիշատակվելու։ Շատ են եղել հետաքրքիր դեպքեր, օրինակ նկարչական ներկեր էին դրված, որ ուսանողներին էին անգամ գրավում եւ ուսանողները մեծ ցանկությամբ գնում եւ սիրով երեխաների հետ միասին նկարում էին, այսինքն այդ մանկության ինչ-որ տարիների գիրկը վերադառնալու հուշեր արթնացան բոլորիս մոտ, մենք սիրով թե երգեցինք, թե պարեցինք, ինչ չէ նաև խաղացինք երեխաների հետ։ Ես կարծում եմ, որ սա քո կյանքում առաջի կամավորությունը չէ, հետաքրի է թե նման կամավորությունների մասնակցելը թե քեզ, թե ուսանողներին, քո ընկերներին ինչ է տալիս։ Կամավորական աշխատանքներին մասնակցելը ուսանողներին տալիս է իրենց հմտությունների զարգացում ոչ միայն մասնագիտական տեսանկյունից, այլ նաև անձնական հմտությունների զարգացման տեսանկյունից, քանի որ սա մեծ հնարավորություն է ուսումնական տարիներին ձեռք բերած գիտելիքները կիրառել ոչ միայն բուն աշխատանքում, այլ նաև դրա սահմաններից դուրս, ինչը մեծ շատ մեծ հմտություններ է տալիս բոլորիս։ Ձեզ համար կոնկրետ ինչ հետագա պլաններ ունեք, որոնք որ կապված են հենց կամավորության հետ։ Կամավորությունը շատ բարձր է խրախուսվում բուհի ղեկավարության կողմից, քանի որ կամավորության ժամանակ յուրացրած գիտելիքները ուսանողները օգտագործում են թե իրենց ուսումնառության տարիներին եւ թե հետագայում աշխատանքի ընդունվելու ժամանակ։ Հապակա լոգոպետ ես, փոքր նաև քո մասնագիտությունից պատմիր, խնդրեմ։ Ես արդեն աշխատում եմ որպես լոգոպետ դպրոցում եւ կամավորական աշխատանքների ձեռքբերած բոլոր գիտելիքներս, փորձս կիրառում եմ ու հասկանում եմ, թե ինչքան կարեւոր է կամավորական աշխատանքը եւ բոլորին հորդորում եմ պարտադիր ունենալ կամավորական աշխատանքի փորձ, որը դուք պարտադիր կերպով կկիրառեք ձեր աշխատանքներում։ Ի դեպ նշեմ, որ կազմակերպչական աշխատանքների մեջ ունենք մի հատված, որտեղ կամավորական աշխատանքներին մասնակցող բոլոր ուսանողները պետք է հագնեին մեր մասնագիտությունները մակագրող վերնաշապիկներ, որը, այսպես ասած, կողմնորոշիչ տարբերակից նշանակություններ այցելուների համար։ Վստահ եմ, լավ օգնել է դա։ Այո, բավականին։ Մադլեն, իսկ բացի այս ծրագրից, ընդհանրապես համալսարանում քո ուսանողական, այսպես ասած, այդ տարիներին մասնակցել ես կամ մասնակցում ես ինչ-որ այլ ծրագրերի։ Այո, մասնակցում եմ տարբեր ծրագրերի, թե համալսարանի շրջանակում եւ թե համալսարանից դուրս։ Ուսումնառության տարիներին չի եղել գրեթե այդպիսի մի տարի, որ մասնակցած չլինեմ որևէ ծրագրի, եւ արդեն ուսումնառության վերջին տարիներին ես ինքս եմ հանդես գալի որպես նախաձեռնող, թե համալսարանում, թե համալսարանից դուրս, ինչը հնարավորություն է տալի մասնակցել ծրագրերին, նաեւ երկրից դուրս իրականացվող միջազգային ծրագրերին։ Այսինքն երկրից դուրս էլ ես եղել։ Այո, որ երկրում։ Ուկրաինայում, Լվով քաղաքում։ Իսկ ինչ ծրագրով։ Երիտասարդական ծրագիրեր, նպատակը երիտասարդների հմտությունների զարգացումն է։ Նմանատիպ ծրագրեր նաև այստեղ ես իրականացնում։ Այո, իրականացնում եմ, այսինքն գնում եմ, յուրացնում եմ փորձը եւ այն կիրառում եմ տեղական մակարդակում։ Շնորհակալություն զրույցի համար։ Ձեզ նույնպես շնորհակալություն։
Կրթության հավասար հնարավորություններ բոլորի համար։ Ահա ներառականության գլխավոր նպատակը։ Յուրաքանչյուր ունենք հաջողության մեր բանաձևը, բայց յուրաքանչյուր բանաձևի հիմքում նաև կրթության հավասար հնարավորություններից օգտվելն է։ Մեզ կարող եք հետևել դասարան AM-ում, YouTube-ում եւ մեր Facebook-յան պաշտոնական էջում, իսկ մենք կհանդիպենք հաջորդ չափած։